հանցավոր դրսևորումների կանխում, հնարավոր օջախների վերահսկողությամբ, ապօրինի զենքերի ու թմրամիջոցների հայտնաբերում, թիրախային հակազդմամբ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողները նույն հետևողականությամբ հանրապետության ողջ տարածքում շարունակում են հատուկ միջոցառումները։ Միայն հուլիսի 22-ից 31-ը ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողները շրջայցեր են իրականացրել տարբեր բնակավայրերի շուրջ 3 տասնյակ հավաքատեղիներում։ Թիրախային աշխատանքի արդյունքում համայնքային ոստիկանության բաժիններ են տեղափոխվել նախկինում դատապարտված և հանցավոր հակումներ ունեցող 425 անձ, հայտնաբերվել և բաժիններ են տարվել նաև հետախուզման մեջ գտնվող անձինք։ Հատուկ միջոցառումների ընթացքում հայտնաբերվել են մարտական և գազային ատրճանակներ, հրացաններ, կռփազենք, դանակներ, տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը շարունակելու է օպերատիվ կանխարգելիչ միջոցառումները հասարակական կարգն ու հանրային անվտանգությունն ապահովելու նպատակով։